Հոգայի նորաստեղծ եղբայրական հիմնադրամը արդեն բարի ավանդույթ է դարձրել օգնություն ցուցաբերել գյուղում ապրող իրենց հայրենակիցներին։ Այս գեղեցիկ ավանդույթի ականատեսը ամեն անգամ լինում է մեր նկարահանող խումբը։ Այս անգամ խրախուսական միջոցներ են նախատեսված Հոգայի շրջանավարտներին ու ուսանողներին։ Առաջինը, որը ստացան դրամական նվերները, շրջանավարտներն էին։ Ձեզ կամենում եմ նոր կյանքում լինեք միշտ լավ, առողջ, հաջողակ, ուսման մեջ միշտ առաջընթաց, սպորտում միշտ հաղթող լինեք և այլ ոլորտներում միշտ լինեք հաղթական ու միշտ լինեք իրար հետ, որովհետև միասնությունը միշտ ուժ է։ Մեր եղբայրական միությունը ոչ մի քաղաքական անկյուն չունի, պարզապես սա նախատեսված է նրա համար, որ մեր ուսանողները ֆինանսապես թե հոգեպես կայուն լինեն, մեր սպորտսմեններին, մեր աշակերտներին, մեր գերազանցներին, մեր սոցիալապես անապահով մարդկանց, մենք պետք է բոլորս միասին լինենք, որ օգնենք ու օգտակար լինենք մեկս մյուսիս համար։ Թույլ տվեք իմ խորի շնորհակալությունը հայտնեմ մեր երիտասարդական կոմիտեին, միության, Հոգան Հոգայի համար, որը ծառայել է ամբողջ աշխարհում սփռված հոգացիների համար, և մեր ողջունը բարձր ծափերով իրան։ Այսօր փոկագյուղից, ինչպես մայրաքաղաքում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում ուսանում են մոտ 100 ուսանողներ, ում նույնպես հիմնադրամի կողմից տրվեց դրամական պարգևներ, որի համար հայտնեցին իրենց խորին շնորհակալությունը, նշելով, որ «Շնորհակալություն ձեր բարության և ձեր առատաձեռության համար»։ Յուրաքանչյուր նման ուշադրություն համագյուղացու կողմից օրնակ է ծառայում մեզ երիտասարդներից, որպեսզի ապագայում լինենք հայրենասեր ու օգտակար մեր գյուղին։ Գյուղի լիազոր Վալերի Ալվանջյանը հավելեց, որ հաճելի է և ուրախալի, որ այս կյանքում կան բարերարներ, ովքեր ծառայում են ոչ միայն իրենց ընտանիքներին, այլև իրենց հայրենակիցներին, ու հարկ եղած դեպքում օգնության ձեռք մեկնում բոլոր նրանց, ովքեր դրա կարիքը զգում են։ Մենք պետք է գնահատենք ու պարտանանք մեկս մյուսով, որովհետև հաճելի է դիտարկել, որ հերթում մարդիկ մտածում են, որ իրենց արմատները ապրում են, և պետք է ինչ-որ կերպ այդ արմատներին հրախուսեն, օգնեն։
ուսանողներ, աղջիկներ բոլորին եւ շատ շնորհակալ եմ նախապես որ ներկայացաք մի անհամար ձեզով այստեղ այս հանդիպումը կայացավ։ Ուզում եմ շնորհավորել նաեւ ձեր ուսման կապակցությամբ ցանկանում եմ ուսման մեջ հաջողություն ձեզի առաջնորդ։ Մեր փոքր ընկերական միությունը ախտերական, այսպես ասած, իր նպատակն է բոլոր աշխարհի փոխանցումը, ովքեր կամ ովքեր կամ ինչ մտնող կամ վատ վիճակի մեջ, պետք է օգտակար լինի։ Այս կազմակերպությունը հասարակական կազմակերպություն է, որը չունի ոչ մի քաղաքական անդամ, ոչ մի քաղաքական նպատակ, այլ ունի օգնելու նպատակ այն մարդկանց, ովքեր տարբեր ոլորտներում տարբեր խնդիրների մեջ են։ Ես մեկ անգամ եկի փորձեմ մեր սոդա եւ բազական միջոցով։ Յուրաքանչյուր մարդ, երբ կատարում է ինչ-որ մարդասիրական գործ, ապա այն միշտ գնահատվում է շրջապատի մարդկանց կողմից, եւ ի վերջո դու ինքդ քեզ որպես մարդ առած կարող ես հանգիստ ապրել, երբ գիտակցում ես, որ կարողացել ես որևէ մի բարեգործություն անել եւ հարկ եղած դեպքում օգնել մարդկանց։ Ամեն դեպքում նման առարկները միշտ գովելի են։ Այդո իմաստ ես հարազատ կրնա մի օրում քեզ հետ դրաստեղ, երբ ես դու չես մտածել իրարի խոսակը։ Ծանոթություններ կան։